Ուշադրություն։ Չերթ։ Հավասար։ Զրազ։ Հավասարությունը դեպի կենտրոն։ Ազատ։ Այսպես ազդարարվեց Լոռու մարզի Գուգարք համայնքում Հայաստանի Հանրապետության սպորտի և երիտասարդության հարցերի նախարարության և Լոռու մարզպետարանի կրթության, մշակույթի և սպորտի վարչության աջակցությամբ կայացած Գուգարք 2012 մարզական փառատոնը։ Այն նվիրված էր Հայաստանի անկախության 21-րդ տարելիցին։ Իրականացվում էր տոնական միջոցառումների շրջանակներում Հայաստանում և Արցախում։ Մարզական փառատոնն այս տարի կազմակերպվեց արդեն երրորդ անգամ և նպատակ ունի դառնալ ավանդական։ Գուգարք 2012 մարզական փառատոնին մասնակցում էին Գուգարքի տարածաշրջանի 14 համայնք, ևս մեկը Թումանյանի տարածաշրջանից։ Մրցաշարերն անցկացվեցին 7 մարզաձևերից։ Մարզական փառատոնը հետամուտ է գյուղական համայնքներում ֆիզկուլտուրայի և սպորտի հանդեպ ուշադրության բարձրացման նպատակին։ Հիմնական նպատակն է առողջ ապրելակերպի, մատաղ սերնդի ճիշտ դաստիարակության, զինակոչիկային և դպրոցական տարիքային երեխաների նկատմամբ ֆիզիկական կուլտուրայի նկատմամբ սեր առաջացնելը և հիմնականում սպորտի մասսայականություն գյուղական համայնքներում։ Գուգարք 2012 մարզական փառատոնը նախորդների համեմատությամբ ավելի մասսայական բնույթ էր կրում։ Այս տարի առաջին անգամ անց էր կացվում նաև ձիարշավ։ Ցուցադրական ելույթներ էին նախատեսված ազգային կոխից, ըմբշամարտից։ Մասնակցում էին նաև վետերան մարզիկներ։ Մարզական փառատոնին ելույթներով հանդես եկան նաև երգի պարի խմբեր։ Իսկ 7 մարզաձևերի հաղթողները պարգևատրվեցին հուշանվերներով, մարզական գույքով, օրինակ՝ շախմատ, նարդի և այլն։ Տարեվերջին մրցաշարը լավագույնս անցկացրած համայնքները կպարգևատրվեն մեր երկրի նախագահի գավաթով և հավաստագրով։ Նայենե Մաթևոսյան, Արսեն Գալստյան, Միք հեռուստաընկերություն։